չի դեմ իմ ամեն կողմից եթերում ենք թե ոչ հա տեսալա բուրի եթերում ենք ուրեմն մենք հենց հիմա ֆերման ենք ընթարկում Երևան եւ որ ասում եմ որտեղից եկել եք ընդ գնացեք տանում են Երևան մեզ մեր մեքենաները արտաշատում ա ֆիլում ենք Երևան բարձվեց որ ավտոբուսում արկա վերակարգը Երևանի վերակարգից էլ մարդիկ կան մի հոգի արտաշատից մի խոսքով ըստ մեր ունեցած տեղեկությունների անձամբ ոստիկանապետի ցուցումով ենք մենք Բերմանի ենթարկվել իրավաբանների իրավապաշտպանների համար հատուկ ասեմ որ մեզ որևէ բան չի զգուշացվել որևէ բան չեն ասել անկամ Բերմանի ենթարկելուց չեն ասել թե ինչի են Բերմանի ենթարկում հավաքը հավաքի համար ցրելու ժամանակ չեն տվել որևէ բան չեն ասել ասեք որ օրինակ 3 րոպե լավ մի րոպե ենք տալի ծրվեք օրինակ ոչ մի բան չեն ասել մեզ տանում են ուղակի առանց որևէ բառ ասելու տանում են Երևան Երևանի կողմ ամենայն դեպս տենում վստահ չեմ Երևանը հա խնդրեմ Կոստյան ասում է հենց տեսան արտաշացիկ են հավաքվում արդեն որպեսզի միանան մեր բողոքից այլի ժողովուրդ շենքերի ծուսում էին ինչն էին սուտնիկ որ ասելով հա նկարացել կա դրանցից մի խոսքով հենց զգացին որը տենցա արդեն մեզ Բերմանի ենթարկեցին առանց որևէ բառ ասելու ուրեմն իմ կներեք որ ծխում եմ ուղղակի չեմ կարա չծխեմ իմ խորին համոզմամբ այդ ինֆորմացիան ճիշտ է, այո, ոստիկանապետի ուղակի հրահանգով ենք մենք Բերմանի ենթարկվում ու Երևան։ Ընդհանրապես մի բան եմ ասում, ես խղճում եմ, անկեղծ խղճում եմ այն սպային, հատկապես ոստիկանության հրամանատար սպային, ոստիկանապետին, որը կատարում է այս հոգեխանգարված, խելագար անձնավորության հրամանները։ Նիկոլ Փաշինյանը, որը այսօր երեկվա Հրակոցների ադրբեջանական սադրանքի մասին հարցնում էր, ասում էր, իսկ կարող է մարդիկ մոլորվել էին, կոպիտ ասած խիղեք կրակել, այս խելագարը ամբողջությամբ վերացնում է, թե սպայական սպա հասկացողությունը, ոչինչ անցնում է սպաների մարտական ոգին, ինչ են սպան, որը հրահանգատվել, որ մեզ բերեն սենց Բերմանի ենթարկեն մի ռոպի մեջ, տենց ուշ կիրառելով, ինչ սպայա, չգիտեմ, այս է ժողովուրդ ջան ու պատրաստ եղեք որ անընդհատ ասենց լինելու որովհետև Նիկոլ Փաշինյանը մահու չափ վախենում է ընդդիմությունից իրական ընդդիմությունից խոսքը Էդմոն Մարուկյանների մասին չի խոսքը իրական ընդդիմության մասին է Նիկոլ Փաշինյանը դողում է իրական ընդդիմությունից իսկ իրան ենթակա քստ մնելի սպաները կատարում են նրա հոգեխանգարված ու շեղված անձնավորության հրահանգները Անկեղծ խղճում եմ Երևան Հայաստանի ոստիկանապետին ու ոստիկանության բոլոր են մարդկանց, ովքեր որ ըստ էության այս հիվանդ խելագար շիզոֆրենիկի հրամանների տակ անում են ապօրինություններ։ Այսքանը բարձր մեր ուղությունը ոնց որ հիմա ոնց որ փոխեցին ուղությունը։ Մասիս են տանում, հա։ Երևան չեն տանում, մասիս են տանում։ Հիմա երևի թե ասեմ մասիս, մասի այդ սպայինը շեղվի ուղությունը մեր։ Հիմա գնում ենք մասիս։ Չգիտեմ, կոնկրետ շրջիկ բանի մեջ ենք ժողովածը։ Դա այսի նոր ներքին տուրիզմի խթանումը, Նիկոլը ներքին տուրիզմի խթանումը հենց հիմա։ Մեզ բաժինից բաժին։ Տրանսպորտի մեջ կորոնավիրուսը չի տարածվում։ Տրանսպորտի մեջ, հա։ Ոստիկանության բաներ ու ազդեր։ Բանը, անտիտելաները, հակապարլիները շատ են, դրա վրա չի կարելի հարաբերություն չփայես։ Հա։ Եթե հասել ենք այս հումորին մի բան մի հատ մի բանը ես ասեմ ուրեմն բժիշկ Գևորգին չբռնեցին ուրեմն այս բժիշկ Գևորգը սաղ ճանապարհը մեզ շեղեց սխալ ճամպեքով քառը խուճուճ գնաց ես քեսից ջղայնացա ուրիշ ճանապարհով գնացի հետո պարզվեց Գևորգը իմ հետ համարյա հավասար մի 10 րոպե տարբերությամբ հասավ արտաշատ ու մեզ սաղից բռնեցին ինքը չկա внимание вопрос Ինչու չբռնեցին Գևորգին։ Սա շատ կարևոր հարց է ու կոնկրետ այս մարդկան շրջանում այդ արդեն կոնկրետ դառնում է օթում կախված լուր, էլի կամ ընդհանրություն։
իհարկե այս ամենի չկատակը, եւ ինքն ուրախ ենք որ Գևին չեն բռնել, Գևը մեր ընկերն է, ոնց որ ասում են, այս Տոնյան Բաբկենը մեր ընկերը չի։ Այսքանը ժողովության ուրախ ավտոբուսում ենք, ներքին տուրիզմն ենք զարգացնում Հայաստանի, գնում ենք անհայտ ուղությամբ, հիմա Մասիսի ճանապարհին ենք, քեսից կարող է Բալահովիտում հայտնվենք, մի խոսքով շրջիկ կրկեսի ուղեկցությամբ մենք գնում ենք տարբեր Հայաստանի հարաբերության քաղաքներով մանգալու։ Այսքանը վերջին տեղին որ հասնենք, անպայման ձեզ տեղը կպահենք։ Նորից բոլորը հանգիստ եղեք, մեզ այդ ամեն ինչ կարգին է, բացի բերման ենթարկելու պահից որևէ ավելորդ բան ուրիշ չի եղել, ու հուսով ենք, որ դեռևս չի լինի։ Այսքանը, լավ եղեք։